Հոп, հոп, հոп։ Կգա կառը։ Սպասի, սպասի։ Ընտանիքի անդամների մեջ ներառվում էին մայրս, քույրս, ես եւ առաջի դատական նիստի ժամանակ արտոնվեց նաեւ քրոջս զավակներին տեսակցելու։ Երբևիցե հարց ուղղեցիք Սրբազանին, ինչու հենց ինքը, ինչու հենց իրեն թիրախավորեցին, թմրանյութի պատմություն, տարբեր այսպես անձնական կյանքի, վաղեմության գործեր։ Դա Սրբազանին ուղղելու առումով տրամաբանական էր, չէր, որովհետև այնքան բացահայտ էր, որ բոլորն էլ գիտեին եւ հասկանալի էր, որ Սրբազանի դիրքորոշումները հանուն հայ առաքելական եկեղեցու իրավունքների տրամաբանության ներքո էր։ Իսկ կալանքը ԱԱԾ Մեկուսյանի կյանքում ինչ փոխեց, հարց ուղղել եք երբևիցե կամ փորձել եք հասկանալ այս ժամանակահատվածում ինչ որ բան փոխել է իր կյանքում, թե ոչ։ Այդպիսի հարց մենք Սրբազանին չենք ուղղել, բայց մեր անզեն աչքով տեսանելի էր, որ Սրբազանին եւս մեկ անգամ հաստատել էր այն պատկերացումների, դիրքորոշումների մեջ, որ մինչ կալանքը Սրբազանը ուներ։ Տեր, իսկ է նշվում, որ Արշակ Սրբազանը վեհափառ հայրապետի ամենասիրելիներից է, այսպես ասած, եւ շատ է նշվում, որ հենց թիրախավորվեց Արշակ Սրբազանը, որպեսզի վեհափառ հայրապետին, այսպես ասած, խոցեն։ Դուք այս ամենում միտում տեսնում եք։ Ես չեմ կարող այդպիսի գնահատական տալ, որովհետեւ վեհափառ հայրապետի համար սիրելի են բոլոր հոգեւորականները եւ մեր ժողովրդի բոլոր զավակները։ Եվ այս տրամաբանությամբ խոցելի են բոլոր նրանք, ովքեր հայ առաքելական եկեղեցու զավակներ են եւ ովքեր առաջի հերթին նաեւ դիրքորոշում են արտահայտում հասարակական կերպով, հանրային կերպով ի նպաստ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու։ Տեր Հակոբները հետ կապված ինչ եք կարծում, հա, Սրբազանի դեմ հարուցված քրեական գործի, նրա տևական կալանավորման հետ։ Դեք ես կարող եմ ասել, չգիտեմ ինչ իրավունքներ է տալիս։ Ես նախաքննությանը շատ ծանոթ էլ չեմ, դա փակ ռեժիմով է տեղի ունեցել։ Իմ ունեցած տեղեկությունը հետեւյալն է, որ նախաքննության մեջ ոչինչ չի փոխվել, ինչ որ առկա էր նախապես։ Եվ այսպես իրավաբանների գնահատմամբ սա իրավաբանության տրամաբանությանը որևէ առումով չի ենթարկվում այդ տրամաբանության մեջ, եւ իրենց գնահատմամբ սա ուղղակի աբսուրդ շինծու, այսպես ասած, տարիներ հետո պատրվակ էր Սրբազանին կալանավորելու համար։ Տեր Հակոբ, Այո։ Դուք երևի լսել եք, հա, այն հոգևորականների կամ արդեն նախկին հոգևորականների հայտարարությունները, որ Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանին վերագրվող ենթադրյալ վերագրվող տեսանյութը հենց վեհափառ հայրապետն է տարածել, որովհետև իրենք միմյանց դեմ, այսպես ասած, կոմպրոմատներ ունեն։ Այս մասով ինչ կարող եք ասել։ Ես այդպիսի անտրամաբանական գնահատականների չեմ ուզում անդրադառնալ։ Իսկ ինչ վերաբերում է հոգևորականներին, մեր հոգևորականները, եթե գործող հոգևորականներ են, ես պատշաճ չեմ համարում գնահատականներ տալ այս առումով։ Տեր Հակոբ, ինչ եք կարծում, եկեղեցու դեմ այս արշավը ինչով կավարտվի եւ արդյոք մեր եկեղեցին անսասան կմնա։ Անշուշտ, եկեղեցին անսասան է, որովհետեւ եկեղեցին երկինքն է երկրի վրա եւ պիտի ավարտվի նրանով, ինչով ավարտվել է ամբողջ բոլոր դարերի ընթացքում։ Եկեղեցին այսօր կանգուն է եւ այսպիսի հարվածներ չէ, որ հղվել են հայ առաքելական, ուղղվել են հայ առաքելական եկեղեցու։ Ներողություն, ձեզ հայտնի է, որ կուսակրոնության խախտման դեպքերի մասին տեղեկություններ ձեզ հայտնի է, թե ոչ։ Գիտեք ինչ կա, դա անտրամաբանական ոչ ճիշտ հարց է, այդպիսի, դա նման է, որ որևէ մի անձի անձնական կյանքի մասին հարցում ուղղվի, թե ես տեղյակ եմ որևէ մեկի անձնական կյանքից, թե ոչ։ Բայց դա արգելված է, եւ եթե դա խախտվում է, ապա քննության է, չէ՞, ենթարկվում։ Ինձ հայտնի չեն այդպիսի դեպքեր։ Տեր Հակոբ, Մի հարց, տեսեք, փաստաբանները Նախ տրամաբանական չեմ համարում, շիտակ չեմ համարում այդպիսի հարց որևէ մեկին ուղղելը, իսկ ինչ վերաբերում է ինձ հայտնի են նման դեպքեր, թե ոչ, ինձ հայտնի չեն նման դեպքեր։ Տեր Հակոբ, տեսեք, փաստաբանները ասում են, որ այն հոգևորականներին, որ բանտարկեցին կամ որ մեղադրանքներ առաջադրեցին, ասում են, որ սա նրանց ճնշելու նպատակով է, կաթողիկոսին ճնշելու նպատակով է։ Հիմա, այսինքն այն հոգևորականները, որոնք չեն միացել Փաշինյանի ծրագրին ընդդեմ Մայր Աթոռի ու մնացել են Մայր Աթոռի կողքին։ Հիմա հոգևորականներին, օրինակ, մեղադրանքներով, քրեական գործերով, բանտարկելով հնարավոր է ճնշել։ Սա կյանքի, սա շատերի տրամադրվածության վրա կարող է բացասաբար ազդել։ Գիտեք, անհնար ոչինչ չկա եւ պատմությունը ցույց է տալիս, որ բռնաճնշումներով, որոշակի հնարքներով հնարավոր է մարդկանց ներգրավել որոշակի սխալ գործողությունների մեջ, բայց դա շատ վախենան ու միանան Փաշինյանին այս գործերից։ Ուզում եմ ասել, դա ազդող, աշխատող գործիք է։ Ես չգիտեմ, միգուցե վիճակագրությանը պետք է անդրադառնալ եւ եզրակացություններ հանել, թե դրանք ազդեցություն, արդյունք էս առումով ունենում են, թե ոչ։ Իսկ ինչով եք պայմանավորում իշխանությունների այս պահի ընկրկումը, այլևս չեն գնում պատարագներին, չեն պարտադրում, որպեսզի զեղչվի վեհափառ հայրապետը։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, որովհետև այդքան չեմ էլ հետևում, միգուցե հարցում պետք է ուղղել հասցեատերերին։ Շնորհակալություն։ Համեցեք։ Եվ նաև ուրախ եմ, որ ձեզ տեսնում եմ այստեղ։ Ձեր գործունեություններ, աշխատանքներ, ձեր առաքելություններ ուղղակի դիտարկում ենք հաջակցություն առաքելական մեր Սուրբ Եկեղեցու եւ ամենայնի գլուխ այն եմ ամենայն հայոց հայրապետի։ Եվ կներեք իհարկե բնավ չցանկանալով որևէ մեկի անձնական տիրույթ մտնել, բայց քանի որ այդ տեսանյութը տարածվել է լայնորեն համացանցում, դուք նայել եք այդ կադրերը, այդ շինությունը, ներսը, սրահը, սենյակը ձեզ ընդհանրապես ծանոթ տարածք համարվում էր, թե չէ։ Ասած, այդ հարցը ավելորդ եմ համարում, լավ կլիներ։ Քննարկվում է ախր հանրության շրջանում։ Այդ հարցը արդեն փակված հարց է եւ բավարար չափով իրազեկում փոխանցվել է այդ հարցի առնչությամբ։ Ձեզ ծանոթ էր այդ սենյակը, թե ոչ։ Այդ հարցի իհարկե ծանոթ չէր, իհարկե ինչ սենյակի մասին է խոսքը։ Եղավ, շնորհակալություն։